Հարայի դասարանում այսօր հավաքվել ենք եւս մեկան քան բարձելու թե երկու դասարաններից կապույտ թե նարնջագույն դասարանից ավակը կդառնա գերազանցի կա բարգալուս Բանո մեասելու ընկեր բարս այո աստված իմ այդ մեկ ու լավն է ընկեր բարսականը ես եմ մենակ դու ավակն ես դասել քեզ կասեմ գլխավորի տեղը ասեցի քեզ կասեմ կարևորը ու ամբողջ դալիճը Ես լսում եմ փոշմեսի։ Հա։ Ես լսում եմ փոշմեսի։ Ես գերազանցիկ եղել եմ։ Որ դասարան։ Բայց ոչ 4-րդ դասարան։ Ես հետո մեծացա արդեն 4-րդ դասարանից սկսեցի սիրահարվել։ Ты мышонок молодой, что ты скачешь вверх и вниз. Ты слишком молод. Мышонок скачет. Գրծուսան եւ գիտության նախարարությունը առաջին ալիքը ներկայացում են գերազանցիկը մի ընտիր նախագիծ մի քանի փուլերով մի ընտիր մարտիկ են եկել ներկայացնելու իրենց համադասարանցիներին նրանք են ավակները բարեկամներ այս ընթացքում երբ նա չէր կարողանում մասնակցել իմ ոչ մի նախագծի բացական շատ հարգելի էր իսկ այսօր վերջապես Անդրեն եկել է խաղալու ողջույն դարելի ես ողջույն Անդրե Ստեփանակերտի համար որ դպրոցն է ավարտել Ստեփանակերտի միջնակարգի 3-րդ դպրոցը Գրիբայե Դվի անվան համարվում էր լավագույն դպրոցը Ստեփանակերտ քաղաքի գիտես նայած ես շատ գերազանցիկ պիոներ էի բայց հենց վսկապները հանելու եւ պատրելու օրներ առաջինը ես էի Ահա նաև այո ես Ցիմուրովից եմ եղել որ ես խումբ ունեի Ցիմուրովից մենք օգնում էինք Ցիմուրին այո մենք օգնում էինք իրենց համար դեղեր դեղորայք էինք գնում հաց էինք գնում այսինքն նման բաներ ենք անում ում ես ցանկանում հիմա Արցախում հետևում են մեզ բոլորին եմ ողջ իմ դասարանին ա դասարանին եմ ողջունում իմ բոլոր դասախոսներիս եմ ողջունում բոլորին այսինքն հատկապես Գյորգի Գրանտովիչին եմ Գյորգի Գրանտովիչ ողջույն Անդրե որ ուսուցչից ես կամ ինչ երևույթից ես ուզում ներողություն խնդրել Հա Շատ բազմաշանակ Չէ Չէ գիտես ինչ արել եմ ճիշտ եմ արել այս ժամանակ այո լավ եմ արել Շատ բարի Բարեկամներ հրաշալի մի դպրոց 122 դպրոց Մայր Գրիգորյանը ողջունում եմ ձեզ ես ավարտել եմ ձեր օրոք բոլոր ուսուցիչներ ես ձեզ շատ եմ սիրում եւ դա այն դպրոցն է որտեղ ես անդադար ուզում եմ վերադառնալ հիշել այդ դպրոցը իսկապես ընտիր մարդի ես դեռ մի կողմ որ շրջանավարտներ է տվել բա Հասմիկ Կարապետյանն էլ է ավարտել 122 դպրոցը ինչպես է շրջանավարտներ Հասիկ ողջույն ողջույն սիրելի ավել ես ես ուրախ եմ տեսնելու քեզ ուրախ եմ Անդրեի ու Հասմիկի հետ մրցակցությունն ու տարբեր դասարաններում սովորելը այսօր քննարկի Հասմիկ որ առողջանալ մեկ սիրում դուք ու մեկ ցանկանում ողջունել մեկ համարան ես ուզում եմ ողջունել մեր դպրոցի բոլոր ուսուցչուհիներին տնորեններին ուսմասմաններին մենք անվարշամնային օրոք այո այո անվարշամնային ողջունում ենք ասեմ որ շատ սիրում էի մեր դպրոցը ավետ այսպես ասեմ հիշեցնեմ որ Հալաբյանի վրա Այո, միջնակար Արզումանյանի կներեք Արզումանյանի վրա 122 Ալեքսանդր Վլոկյանը Երզանկյանի Այո, այո, հայկական ու ռուսական դպրոցները Հայկական դպրոցի տղաները միշտ գալիս են մեր դպրոցը Մեզ հետ Այո, միշտ հակադրությունը կար Ինչ առարկաներ էի սիրում Ինչ էի սիրում Ուրեմն միայն հիշեմ, որ ֆիզիկայի դասերին էի քնում Քնում։ Այո, քիմիայի դասերին պայթեցնում էի, Լիլիկ Մելիքովնայի, ուրեմն օրոք ես ինչ որ փորձարկումներ եի անում եւ միշտ պայթում էին այդ նյութերը, չգիտես ինչու։ Պայթունը վտանգ է սղել այդ տարին։ Շատ սիրում էի։ Պենիե։ Ռուսական գրականությունը։ Ռուսական գրականություն, հումանիտար առարկաներ, կեսաբանություն, ինչու՞ չէ։ Դու ակտիվ էի թե ակտիվ։ Ես ակտիվացա, երբ սկսեցի երգել։ Երգելու, ծանր։ Այո։ Դպրոցը ավարտելուց հետո։ Հետո, չէ, նա վերջին զանգ։ Վերջին զանգը ես եմ կազմակերպել։ Ես վարել եմ մեր վերջին զանգը։ Վարել եմ, երգել եմ, կազմակերպել եմ։ Ու ավարտել եմ, ու ավարտել եմ։ Ամեն ինչը։ Ես առաջինն եմ։ Իրականում մի հետաքրքիր բան ասեմ։ Գերազանցիկների մասին խոսեցինք, ասեմ, որ ես գերազանցիկ եղել եմ։ Որ դասարան։ Բայց մինչ 4-րդ դասարան։ Եվ հետո մեծացա, արդեն 4-րդ դասարանից սկսեցի սիրահարվել, իսկ ես ու ակնհիշեց, կհիշեց սիրած տղայից ածականը։
Ածական չկար է դեզ։ Չոքին չէր սիրում։ Չէ, ահ դու ճանաչում ես, լավ, ասեմ իմ 6-րդ դասարանի, բայց առաջին դպրոցական սիրուածականը, խուդո։ Խուդո։ Այո, գիտես դու։ Խուդո, մենք ես ողջունում ենք օվկիանոսից այնքով։ Այ, հրաշալի հիշողություններ ունենք, մենք այսպես երկար կարող ենք զրուցել, հիշել, համադասարանցիներիդ ներկացնենք, Հովիկ ու Անահիտ ջան, դուք որտեղ եք սովորում։ Համար 24 Սուրեն Սպանդարյան։ Գեցես, իսկ դու քովի։ Ես էլ։ Դուք էլ։ Որ առարկան եք սիրում։ Ֆիզիկա։ Ֆիզիկայից դու։ Անգլերեն։ Անգլերեն։ Եթե պատկերացրեք, որ ընկեր Կարապետյանը կլիներ ուսուցչուհի, որ առարկանս ձեզ նա կդասավանդեր։ Երկ։ Երկ։ Երկ, միանշանակ։ Միանշանակ երկ։ Անդրեի համադասարանցիներ Նարեկ ու Ռուբեն, դուք որտեղից եք։ Մենք նույնպես Սպանդարյան։ Սպանդարյանի 24։ Իսկ Անդրեն ինչ կդասավանդեր ձեզ, ֆիզկուլտուրան, օրինակ լավ գնդակով, լավ ջահել դեմքով։ Քիմիա։ Քիմիա։ Քիմիայից չէ։ Ես միշտ քիմիա եմ անում։ Քիմիա։ Իսկ դուք Ռուբեն։ Մենք թույները լավ կանցնենք։ Թունավոր քիմիա։ Ռուբեն, դու որ առարկան եք սիրում։ Ես ֆիզիկան։ Ֆիզիկան։ Բարի։ Առաջին փուլն է գերազանցիկ հերոստաշոուի մանկավարժական դպրոցական ընտիր գիտելիքային։ Պատրաստ։ Ուրեմն, առաջինը կսկսի նա, ով փոքրիկ ծիպուկներով կհաղթի քայլարա խաղը։ Կգաք, Անդրե, ոտ կցենք։ Ես զիջում եմ։ Ոտ կեն, զիջում ես ասում։ Ես զիջում եմ ասմիկին, իհարկե։ Հասմիկ ձեզ զիջել է։ Շնորհակալ եմ, Անդրե ձեզ զիջել է։ Մաթեմատիկա, կերպարվեստ, կենսաբանություն, գրականություն, աշխարհագրություն, համաշխարհային պատմություն, շրջակա, մայրենի։ Ինչ եք ուզում։ Մաթեմատիկան բացառվում է։ Բացառեցինք, Անահիտն էլ է կարծում, որ դա ճիշտ է, Հովիկն էլ է ժպտում։ Երեխաներ, որ ընտրեք։ Երեխաներ, ասեք։ Աշխարհագրություն։ Աշխարհագրություն, լավ է, հասմիկ ձեզ։ Ոչ չի։ Աշխարհագրություն։ Երեք հատ էլ գրա տախտակների վրա գրում եք, ցույց եք տալիս, առանց միմյանից շփվելու, լավ։ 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 Որ աշխարհամասում է գտնվում Նիագարայի ջրվեժը։ Որ աշխարհամասում։ Որ աշխարհամասում դուք եք գրեք, ես կարող եմ ստուգել։ Պարզապես Ռուբեն ջան, որ աշխարհամասում։ Աշխարհամասերը գիտենք, չէ՞, անցել ենք։ Գեցես։ Հովիկ, Անահիտ, Հասմիկ, Արտուրովնա։ Արտաշեսի։ Արտաշեսը։ Արտաշեսը։ Արտաշեսը մնա։ Բարի։ Ապա տեսնեմ ձեր գրանցները։ Ֆիքսեք, ֆիքսեք դիմացները։ Ամերիկա, Ամերիկա, USA։ Դե ինձ կարելի է։ USA երկիրը։ Ինձ կարելի է։ Սպասավակ USA։ Մոդնի է։ United States of America։ Ամուսինս է Դիտրոյթից։ Ես հասկանում եմ, բայց դա բացարձակ մալցամակ չէր, բայց ոչինչ։ 9 միավոր պլյուս 1-ական ձեր բալիկների կողմից համադասարանցիների 11 միավոր։ Հասմիկին։ Հերթը Անդրեինն է, որպեսզի նա ընտրի այս գիտելիքներից ամենաբարդը, կերպարվեստը։ Կերպարվեստ։ Բարի։ Կերպարվեստ։ Ահա, ով է նկարի հեղինակը։ Երրորդ դասարանի կերպարվեստն է, մենք բոլորս երևի թե հասկանում ենք ինչի մասին է խոսքը, եւ Նարեկն ու Ռուբենն էլ ոնց որ ունեն իրենց տարբերակները, ցույց տանք, ֆիքսենք։ Ապա Տիկնակ եւ Փառնակ Վինսենտ Վան Գոգ։ Բրավո։ Մեկ միավոր, 9 միավոր դարձավ, 11 միավոր կապույտ դասարանին։ Կեցեք, ճիշտ է, կերպարվեստն էլ երրորդ դասարանի հարցեր սա, Հասմիկ ինչ եք ցանկանում։ Կենսաբանություն։ Ապա կենսաբանությունը նշվածներից, որ կենթանին է կենթանացին։ Գորդ, սալամանդր, օձ, չղջիկ, թե պինգվին։ Կենթանացին, ով է կենսաբանություն 7-րդ դասարան։ Դուք կարող եք գրել միայն թիվը։ Գորդ, սալամանդր, օձ, չղջիկ, թե պինգվին։ Դուք էլ գրեք, ես հասկանամ, կա գիտելիք կենսաբանությունից Նարեկի ու Ռուբենի մոտ, ապա թիվը։ Հա, լավ, կենթանացին են։ Անդրեն, լավ, տարբերակ էր, ապա ցույց ենք տալիս։ Ցույց ենք տալիս, 4-րդը չղջիկ, չղջիկ 4, չղջիկ 4, 11 միավոր էլ տվեք, իսկ Անդրեն արդեն կերպարվեստին մոտ տղա է, նա նկարահանումներ է անում։ Բայց լավ բանիմաց կերպարվեստ։ Բանիմաց, այո, բանիմաց կերպարվեստ տղաներն էլ, Նարեկն էլ ու Ռուբենն էլ ինչ-ինչ պատասխանել։ Գնացինք առաջ, Անդրե, վերջին այս գրականություն։
գրականություն, համեցեք գրականություն, գրականություն, այս հեքիաթի հեղինակը Հովհաննես Թումանյանն է, սակայն ավելի հայտնի է դրա պիես տարբերակը, որի հեղինակը Դերենիկ Դեմիրճյանն է, որ ստեղծագործության մասին է խոսքը։ Ժամանակ, ինչ ես ժպտում, չգիտես։ 1912-ին գրել Թումանյանը, 23-ին Դեմիրճյանը վերածել է պիեսի, 24 թվականին պիեսը բեմադրվում է Երևանում, Թիֆլիսում ու Բաքվում, 35 թվականին բեմադրվում է օպերան, 1940 թվականին նկարահանվում է Համասի Մարտիրոսյանի համանուն ֆիլմը։ Նարեկ Ռուբեն Անդրեապա, Քաջ Նազար, Քաջ Նազար, Քաջ Նազար, ճիշտ է, ևս 1-11 միավոր, ձեզ Ընտին, Հավասար, Ազնիվ, երկու դասարանցի, Ընտիր, զուգահեռ դասարաններում սովորող Նարեկը, Ռուբենը, Անահիտը, Հովիկը և Հասմիկ Կարապետյանն ու Անդրեն, բանում է ասելու։ Ընկեր Բարսը։ Այո, ասեք։ Դուք դասարանում եք եք լուր։ Ես չգիտեմ, երեխեքը ձեր մի տեսակ, ուսում եմ, որ ձեզ են տեսել, ապշել են։ Չեք խոսում, ես Երջանիկ եմ, որ իմ դասարանի երեխաները լուր են, և ջանջի տզոցը մենք անգամ լսենք։ Կլսենք, իսկ անպայման Սուլիչը, եթե ես նման չեմ ֆիզկուլտի ձեր ուսուցչին, ինձ կներեք, ես աշխատում եմ հեռուստատեսությունում։ Բարեկամներ, ֆիզկուլտի դասին մենք պետք է վարենք գնդակով, ինչքան շատ, աստված իմ, այդ մեկ, օհ, լավն էր, երկու, իրեք, բացարձակ, ես համեցեք, հասկանաք, ով ինչքան կարող է վարել, այ այսպես էլ կարող եք այդ ամեն ինչը անել։ Սա բոբսիկ են այսպես խաղում։ Ահա, 21, մի խոսքով, մեր ժամանակ էտ կոչում էր բոբսիկ։ Բոբսիկ։ Բոբսիկը սարկում ենք խորխուշունով։ Հիմա արի անդրեից կսենք, տեսնք կանի հատ կան է։ Սա են կանելու։ Մեկ, երկու, երեկ, սենց է կարող է կանել, էլի ընթացքում։ Իսկ կանայք կարող են էսպես անել։ Կանայք, կանայք այստեղով էլ կարող անել։ Այո։ Ասիք, կարևոր գետնին չ Կամել։ Կամել։ Մի հատ ալինելու։ Պրհամբան բիմբի ռամպավ պակոցի։ Արի երեկ հատ գոնե կամենք կեզնից, եթե թուլ կտակ։ Մրեք երկու կացմա։ Նորից անդվեջան։ Ոչ ինչ, ոչ ինչ, ոչ ինչ, փորձի դու մարձրի։ Բացարձակ հրաշալի մի իրողություն տեղիք ունենա, Հասմիկը։ Ասացիք կարող եմ իմ ընտրության, չէ կոնքով։ Այո, կոնքով, գլխով մի ձեր ձան մեկ, ինչ չէ, գնացինք, մեկ, բայց ինչ մեկ, Հով ջան կաղա գասոքնես։ Հա, էլի Հովիկ ջան, խնդրում ե Հով ճան, հելը փորձի, մեկ, երկու, գոն է, ոչ ինչ, ոչ ինչ, գոն է, ինչև է, հիմա Հասմիկը ֆիզկուլտուրայի դասը կպոխանի ելքի դասով, և կպատկերացնենք, ես անձամբ ու բոլոր նրանկելները գիտենք, որ Հասմիկը ստեղծագործում ոգեր կծանկանան ես երկը սարկենքից, խնդրեմ Հասիկը, առաջի դասանում է գրել, այն երբ փոքր մեծաչյա աղջիք էր, նստեր ինստվումա հենց ես բահին Նարեկը երազում է լսի այդ երկը, գնացինք։ Մենքը։ Հանի որ առաջի անգամ է, պրեմիերա է երկերում է։ Ավետը շատ ամպագորգոր է ներկայացնում այս ամենը, իրականում փոքրիկ ես պես հատված
Եվ դա երկ չենք կարող համարել, ես ներողություն եմ խնդրում, որ ստատի թողի։ Պարզապես, հա, պարզապես երկ եք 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 Ուշադրություն, Հարայինի եթերում 122 դպրոցն ավարտած գերազանցիկ ասմիկը ծափահարում ենք։ Էս վիկտոր մի րոպե։ Ты мышонок молодой, что ты скачешь вверх и вниз? Ты мышонок молодой, что ты скачешь вверх и вниз? Ты слишком молод. Ты слишком молод. Бери русакан до процента. Тебе пора идти в школу. Тебе пора идти в школу. Читать книги и писать. Что? Читать книги и писать. Мигатель. Мигатель. Ты мышонок молодой, что ты скачешь вверх и вниз? Ты слишком молод. Мышонок скачешь. Ты слишком молода. Ой, та сакам не обошла заканчурим. Так, ерханцнек, ерампу! Мышонок молодой, кирпичи кирко, вора скачет вверх и вниз, вора в этом он слишком молод. Рашали ерко, верина касми карапетян, мы танцуем катарум ерорд пул. Ерорд пулум, петке сксер на ова великич миаворуни, бац ерку сутел хавасар миаворуни, драмар тёх Андрен ов арачина кес чес зичец, има кани покрик ватуцюн. Андрен ко похарен кентри ми бан, вора узуме вор инка чентри, ми ват арарка ит хамар. Մաթեմատուր իրեն։ Խոսացին, խոսացին։ Ասեց վերջապես մաթեմը։ Մաթեմն է ընդրված։ Ձեզ համար այդքան մի վախեցեք, գիտեք մաթեմը ոչ բան չի։ Քառանիշ բնական թիվը, որի գրառումը վերջանում է 3 թվանշանով, 1013-ից փոքր է։ Որն է այդ թիվը։ Անահիտ ջան ու Հովիկ։ Համեցեք, այսպեսի լավություն արեք ձեզ Անդրեն եւ մեզաբար ընդրեց։ Հասմիկ ջան, դուք մի գրեք, դուք ընտրեք երկու տարբերակներից մեկը, ո՞ն եք համարում ճիշտ, Անահիտի թե Հովիկի տարբերակը, կամ եթե երկուսն էլ նույն բանն են գրել, երկուսն էլ դերթող գրեն։ Հա, դերթող գրեն, Անահիտ ջան ու Հովիկ գրեք։ Հովիկ, դուք ավարտել եք գրելը։ Շատ բարի, դուք Ռուբենն արեք ինչ որ բան փորձում եք, օհո։ Մոլոցիկ, փոչերկներին դու ուշադրություն չես դարձում, ոնց են գրում։ Գրեցիք։ Կընտրեք հասմիկ, մոտեցեք, շփվեք, կոմունիկացիա ստեղծեք Անահիտի հետ։ Լավ եք։ Լավ եք։ Ես որպես հասմիկ մոտենամ, ընկեր Կարապետյան, ես ասեմ, որ ընկեր Բարսեղանը ես եմ մենակ, դու ավակն ես դասել։ Դե ավակնելա ինչ որտեղ, ավակ ընկեր։ Լավ։ Ավակ ընկեր։ Ավակ ընկեր։ Ավակ տիկին Կարապետյան այդպես։ Այո։ Ես այդպես ընտրելու կարիք չկա։ Երկուսն նույնն են գրել, այո։ Ցույց տակ։ Խնդրեմ։ 1003-ը ճիշտ պատասխան է 10 միավոր։ Ամենք Պաստորեն մաթեմատիկայի վատություն ձեզ չարեցին, հասմիկ։ Անդրե ընտրեք սեփական առարկան, որը ցանկանում եք ու որն արդեն ձեզ համար լավ է, որովհետև մաթեմատիկա չկա, մնացածը երևի ձեզ լավ է համաշխարհային պատմություն շրջակա մայրենի։ Դուք ինչ եք ուզում։ Պատմ։ Պատմություն, ընտրված է պատմությունը, ապա համաշխարհային պատմություն, որ պետությունում են ստեղծվել թվանշանները, որոնցով մենք այսօր հաշվարկներ ենք անում եւ ինչպես են դրանք կոչվում։ Նարեկ, Ռուբեն գրում է, Անդրեն չի գրում, մոտենում է պարզապես ընտրի երկու տարբերակներից մեկը, ահա, որ պետությունում են ստեղծվել թվանշանները, որոնցով մենք այսօր հաշվարկներ ենք անում եւ ինչպես են դրանք կոչվում, որովհետեւ տարբեր ձև են կոչվում եւ որ երկրում անպայման չէ։ Դուք գրեք, հա։ Ապա Նարեկից ու Ռուբենից ո՞ն եք ընտրում։ Նարեկ, Ռուբեն, երկուսն էլ հավասար նույնն են։ Ապա որ երկրում եւ ինչպես են կոչվում։ Հնդկաստանում են ծնվել, արաբական են կոչվում, Հնդկաստանում են ծնվել, արաբական։ Չենք հասցրել գրիչը վերջացավ թանակը։ Մեզ մոտ չի վերջանում այդ դասարանը։ Մեր դասարանը թանակը չի վերջացրել։ Մեր դասարանը թանակը չի վերջացրել։ 10 միավոր Անդրեին, ճիշտ էին նաև Հովիկ ու Անահիտը։ Գեցեք համաշխարհային պատմությունից էլ բան իմացանք, 6-րդ դասարանը հիշեցինք, ապա հասմիկ շրջակա թե մայրենի։ Ես եւ շրջակա աշխարհը։ Շրջակա։
Okay, ընտրում ենք շրջակա աշխարհը։ Շրջական։ Ես եւ շրջակա աշխարհ մենք ունենք այս առարկայից 1961 թվականին մարտն առաջին անգամ տիեզերք դրավ։ Ով էր այդ մարտը։ Ով է։ Արտյոմ դա Բելկա Ստրելկան էին։ Չէ, մշուած Արտյոմ դա Վալենտինա Տերեշկովան էր։ Մալադոյ։ Արդյոք, արդյոք, 1961 թվականին, այո, ապրիլ ամիսն էր, որն էլ համարվում է տիեզերագնացության օրը։ Մենք գիտենք անայթովի, կմոտենաք, ասմիք շփվեք ձեր լրակացների հետ եւ որոշեք, թե ով է Յուրի Տիտով։ Դե մենք երեքս էլ երեք ջան, Յուրի Տիտով։ Միա համուր որոշել ենք։ Այո։ Եթե չենք սխալվում, դա Յուրի Գագարինն էր։ Յուրի Տիտով։ Գծուց տակ ինձ անայի ջանովիկ ջան։ Յուրի Գագարին։ Աստված իմ, 10 միավոր Հասմիկ Կարապետյանի աշխուժ ակտիվ ջիշ թիմիկին եւ մայրենին մնում է ձեզ, Անդրե, հասկանանք ինչ է կատարվում մայրենիում, ինչ հարցեր են մայրենիում, ըստ հերթականության թվեք ծիածանի գույները։ Իրական ծիածան բաղկացած է միլիոնավոր գույներից, որոնք մարդկային աչքը չի կարող տեսնել։ Հիշելու կա միայն այսպիսի նախադասություն. կատուն նստած դռան կողքին երազում է կերի մասին։ Հա, առաջին տարերով հնարավոր է վերականգնել գույների անունները։ Օ։ 4-րդ դասարանի մայրենին է։ Նարեկին ու Ռուբենին ժամանակ տանք եւ թող Անդրեն ընտրի այդ երկու տարբերակներից մեկը, ինչը վերջ կարող է չգրել, կարող ենք, այսինքն կրճատ, մանուշակագույնը մանուշ գրենք օրինակ ու հասկանանք, որ դա գույն է։ Շատ լավ։ Փորձենք։ Անդրե, Ռուբենի թե Նարեկի տարբերակը կգրես։ Երկուսի։ Երկուսի։ Ապա նայենք Կարմիր, նարնջագույն կամ ծիրանագույն, դեղին, ճիշտ է կանաչ, ճիշտ է երկնագույն, բաց կապույտ, այո, եւ մանուշակագույն, կեցես, նույնն է քեզ մոտ է, հա, կեցեք 10 միավոր Անդրեի թիմին, շատ հավասար ուժերով, Հասմիկի ու Անդրեի համադասարանցիներ շարժում են առաջ 52-52 ընտիրը ուրախ են։ Սերնդակից ենք, քանասունականներից ենք, դա շատ կարևոր է։ Երկակից եք, բուֆետի ժամը հենց հիմա կլինի, մի քիչ գնացեք կերեք եւ եկեք որպեսի անգիր սովորենք։ Անգերի փուլն է արդեւում։ Գերազանցիկ հեռուստաշոուի այս փուլում մենք սովորելու ենք անգիր 30 վայրկյան ժամանակում պետք է Անդրեն ու Հասմիկը կարողանան սերտել Եղիշե Չարենցի հայրենիքում բանաստեղծությունը։ Առաջին քարիակը Անդրեն ու ինչքան դա ձիրքով արվի, ինչքան առոգանությամբ, այդքան դա թվանշային վիճակի վրա կազդի։ 30 վայրկյան գնացինք։ Անայի ջան, ո՞ր անգիրներն եք ավելի հեշտ սովորում դուք։ Արևմտյան հայրեն, արևելյան հայրեն։ Արևելա հայրը։ Արևելա հայրը։ Ովիք սիրում է սանգիրներ։ Չէ։ Չէ, Ռուբեն ջան, նույն հարցն է։ Փորձեք ասես մի քանի նախադասությունով, բացի չէ։ Ասելս, չէ, չեմ սիրում, այդքան էլ։ Հա, օրինակ Նարեկ ջան։ Ես չեմ սիրում։ Այդքան։ Դժվար են, ժամանակ են շատ։ Շնորհակալություն, որ գոնե 3 բառ ասես։ 5 վարքյան եւ վերջ։ Սելի բարեկամներ։ Հասմիկ ու Անդրեն հիմա գիտեք ինչ մի ընտիր։ Ես միշտ ունեցել եմ իմ մոտ, գիտես։ Ես չէի արտահայտում, բայց միշտ ունեցել եմ։ Հասմիկը հանձնել է, դա կլինի խախտում, ուրեմն հրաշալի մեր ծրագրի կանոնների։ Երկրորդն էի դու, առաջին։ Ուի։ Ձունա։ Ձունա պատլերներ։ Ու ու կապույտ լճեր։ Գիտես։ Երկինքներ։ Որտե՞ղ։ Որպես մանկական աչքեր։ Իա։ Երկինքներ որպես երազներ հոգու։ Ահա։ Ձունապատ լեռներ։ Ու կապույտ լճեր։ Ու կապույտ լճեր, երկինքներ որպես երազներ հոգու։ Երկինքներ։ Երկինքներ որպես որպես քո աչքեր։ Քո աչքեր հոգու։ Քո աչքերը ինձ ձև են, մանկական։ Ա, երկինքներ որպես մանկական աչքեր, մենակ էի ես, ինձ հետ էիր դու։ Կեցես, Հասմիկ Կարապետյան։ Մի քիչ շատ օգնեցիր, բայց անկեղծ եթե… Ես լսում էի, վրվուշում էի։ Ես լսում էի, վրվուշում էի։ Ես լսում էի, վրվուշում էի։ Երբ լսում էի, մրմունջը լճի։ Ու… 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 Ու…
Ունայում են խանխանսին խելու։ Զարբար։ Ունայում են խանխանսին խելու։ Ունայիրյան աղջիկն է։ Իա։ Էլի չարենց, բայց ոչ ես բանաստեղծության մեջ։ Ունայում են խանխանսին խելու։ Ունայում են խանխանսին հերուն։ Օկնենակ ջան։ Զախնում են մեջ խոսում։ Զախնում էրի մեջ։ Ոչ մի բան անգիր չես արել։ Արել եմ։ Դեռ ես իսկապես լավ եմ սովորել այդ այս հենցա։ Երբ լսում էի մամ։ Երբ լսում։ Զախնում է։ Ուտ միավոր Անդրեին բարկացել է։ Եվ 10 միավոր Հասիկոյի։ Դե հիմա։ Ուրեմն ես արդեն փուլը։ Առհասարակ անգամ իմ ամենահայտնի երգերը, քո գրված երգերը Ավետ կներես իհարկե։ Ես էլ հա անգիրան։ Շատ ժամանակ մոռանում եմ հենց համերգների ժամանակ, բայց առաջին շարքում միշտ նայում եմ հանդիսատեսին, որ ինձանից լավ լիփսինգով կարողանես շուտերից արթում էի։ Կարթում էի։ Մի անգամ քեզ կասեմ գլխավորի տեղը, ասեցի, քեզ կասեմ կարևորը ու ամբողջ դահլիճը խռռած։ Հասկո, բայց քո ուղեղը լավ է անգիրը։ Մի քիչ ավելի լավ, բայց իմ երկերի արմով եթե գրած երկերի։ Դրա համար գրելա։ Կարո՞ղ ես եմ ված գրում, չեք կարող անգիր։ Չէ, չէ, ավել դիտես ինչ նա հարցը։ Ինձ փրկում է հորինելը։ Հորինելը։ Որտեւ ինքս որ ես էլ եմ գրում։ Ես սկսում եմ փոխարինել ինչ որ ուրիշ, բայց նման բառերով։ Ավելի ուրիշ բառերով։ Այո, շնորհակալություն Անդրեյ Դասարանին, Նարեկ, Ռուբեն, շնորհակալություն խաղի համար։ Անդրեյ, սա առաջին դեպքն էր, երբ դու ժամանցային ծրագրում եկար հյուր։ Շուշու տարի, մենք քեզ շատ կարոտում ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Անդրեյ Դասարանին ասում ենք ցտեսություն, իսկ ահա Հասիկոյին ասելու ենք. «Արի գրա տախտակի, մոտ ու դարձիր գերազանցիկ»։ Հանրային եթերում գերազանցիկը հերոստաշոուն է։ Անդրեյ Դասարանը լքեց Դասարանը եւ մնացինք Հասմիկի Դասարանի հետ։ Հովիկ, Անահիտ եւ Հասմիկ, եկեք գրատախտակի մոտ ու ապացուցեք, որ դուք գերազանցիկ եք։ Փորձենք։ Հասմիկ, ունենք այսպիսի, ուրեմն հավասարում պետք է ընդամենը պլյուս ունենք 5 հատ, այդ 5 հատ պլյուսիկները օգտագործես, որ հավասարումը ճիշտ ստացվի։ 1 2 3 4 5, հավասարը 1 2 3 4 5։ Ինչ թվերի պլյուսերով 5 հատ պլյուս ունես։ Փորձենք։ Ոչ, իմ ամենաճիշտ 5 հատ։ Անահիտ, Հովիկ, եթե գիտեք, օգնեք ձեր ավակին։ Հովիկ, արի։ Աչկերիցս տեսնում եմ, որ կարող ես, եւ մի քիչ գիտես արդեն։ Արի, Հասմիկի շատ չտա։ Մի կողմը պիտի սահ փլուսները։ Չէ, երկու կողմը պետք է։ Կամ 120։ Այո, մենք սխալ ենք, շարե, 5։ Սխալ ենք, շարե։ 2-1, այ այսենցով գնանք։ Այսենց։ Ստեղ ինչ կարող ենք անել։ Հավասարը 5, գումարած։ Լավ։ 43։ Լավ։ Գումարած 21։ Գումարած 21, 5 գումարած 41, գումարած 21, բայց մեկ։ Բայց միշտ խանգարում է այս մի պլյուս։ 5 գումարած 21-ը հավասար կլինի ինչին։ 12 գումարած 34-ին, թե ստեղ էլ մի բան անենք։ Ստեղ ինչ անենք, ստեղ սենց անենք, ավետ 123, չէ, չեմ կարծում։ Չէ։ Ուզես սпасի։ Ինչ։ Գուցե։ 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 Հազնվում ենք։ Չէ, մի հատ էլ։ Մի հատ էլ։ Հասկանա։ Լավ, մենք մինչև վերջ պետք է գնանք ծափահարություններ թող Հասմիկը վերջին ուժերը։ Դուք արժեք լինի ես հասկանալը։ Այո, հա, հա։ Ահա, հուշում ես անում։ 12 գումարած։ Օրինակ այսպես հաշվեք։ Անահիտ ջան, դու էլ արի, մոտեցիր, արդեն բոլոր ուժերը հավաքենք, 12 գումարած 34 գումարած 5։ Ինչի է հավասար։ 12 34, 46, 46, 46-ին 5, 51, 51, 51, հիմա ստեղ ո՞նց ստանանք 51, եթե 12-ին ենք գումարում 34 ու գումարում ենք 5, ո՞նց որ թե 3, ստացվեց 5-ին, 3-ին 43, 48, և 5, 50-51, ստացվեց, ստացվեց, գերազանցիկներն են այսօրվա, մոտեցեք Հասմիկին, շնորհավոր եք, մենակ հաստատ չէ, Անահիտը, Հովիկը, և Հասմիկ Կարապետյանը այսօրվա գերազանցիկներն են, միասին խելք-խելքի տվեցին, շնորհակալություն բոլորին, ովքեր հետևեցին այս ծրագրին,
Ընդհանրապես դպրոցը լավ հիշողություններ է արտնացնում, կարծում եմ, որ մենք կհանդիպենք հաջորդ անգամ, եւ ընկեր Բարսեղյանը ձեզ կասի բարի գալուստ մեր դասարան, ցտեսություն։ Ես Հասմիկն եմ, այսօրվա գերազանցիկը ես եմ։ We'll be right back.